Տեղաշարժի սահմանափակման խստացված ռեժիմում վանաձորի կենտրոնական փողոցները մարդաշատ են, ասում են խիստ անհրաժեշտության դեպքում են դրսում, բանկ են շտապում դեղատուն կամ սնունդ գնելում։ Ուշացում ունեինք, արեցինք, հիմա կանչել ենք, գնում ենք անենք, հետո նոր հետոն կանենք։ Պոլիկլինիկա եմ եկել։ Իսկ ինչու՞ չեք հրավիրել դուք։ Հրավիրել եմ, սրտագրության կարիք կար, եկել եմ սրտագրությունը։ Դեղատուն ու խան, քիչ առաջ է ստիպեց։ Եթե գումարը կա, ժամանակին ես ուզում եմ վճարեմ, չեմ ուզում ուշացումներ ունենամ։ Չեք վախենում առանց դիմակ, ձեռնոց։ Որ հնարավորություն չկա, այնա չեմ վախենում։ Չնայած սահմանափակումներին, բանկերի ու բանկոմատների դիմաց կուտակումներ են, այստեղ նաև կարգավարներն են մի քանի խմբով աշխատում։ Քաղաքում ներկապային բավական անկանոն իրավիճակ, բայց մենք փորձում ենք ամեն ինչ կարգավորել։ Թվել մարդիկ թոշակ են ստանում, այդ պատճառով կուտակումները տեղի ունենում, բայց մենք բոլորին տեղեկացնում ենք, որ հեռավորությունը իրարից պահեն և թերթիկներս դուկում ենք, ով չի ունենում, արդեն ենթարկվում է վարչական տույժի։ Ակնհայտ մոտ հեռավորության վրա իրենց հերթին սպասող քաղաքացիներից շատերը դիմակ ու ձեռնոց չեն կրում։ Ինչ լելու ալելու ա, ուզմա դիմակ դնես, ուզմա ինչ ուզմա ես, եթե կպավ քեզ, կպավ, տայքնեո սարազ մարդ ենք, որ կպավ ինչ պետք անենք, ծավալ տանենք։ Դրա վտանգավոր ա, բայց ինչ անենք։ Մենք քաղաքացիներին օգնում ենք, որ կարողանան արագ օգտվեն բանկոմատից, կուտակումներ չունենան։ Ցուցումն ուր է արեցինք, որ ունենան անհատական պաշտպանիչ միջոցներ, ձեռնոցներ, դիմակներ եւ հաճախակի ախտահան։ Ոստիկանությունը շարունակում է տեղեկացնել պարետի որոշումները կատարելու անհրաժեշտության մասին։ Անետ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, ժամը լրատվական։